Adam var, hepsi doğru. Քաղաքական դիտեն ուզում էր եւ ասա 37 թիվնա ռեպրեսիա է տարեք իմանանք ես մեկին տարա հետո մյուսին որ մեկ էլ մեր գլխի ճարներ է ի՞նչն է փոխը մենա ֆորմանա փոխը ուրիշ բան ոչի փոխը ֆորմանա ոչի փոխը որը մի հատ հայկական ատրիբուտիկա տենում ես վրեն սա աստղ ռուսական եսի մինչև սովետական կայսերապաշ այն էլ նշումները անգլերեն տարերով չես է ջոկ Sağ olun, ben de burada bir şey yapıyorum. Asmari Can, Ali Konay, DJ Kork. Neyse, ama ver çanlarla. Ben de Kars. Bir an geri, hayır, versin. Asmari Can. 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 Asmari Can